Նախ մեզ տեղի չի հասնում, որ մենք հարկային ենք մտել, երկրորդ է, որ մտել ենք, մենք առևտուր չենք անում, ինչին տոկոս մուծենք, գումար չունենք, որ մուծենք, վարձը թանկ, հարկայինը թանկ, ու մարդ չկա, ծերի ծեր նայ աղջիկ ջան, հարու սեղանի ներկողքի մարդ չկա աշխատող, առևտուր անող, ամբողջ օրը այս շոկին նստած ոչ մի կոպեկ չենք աշխատում։ Յան ինչ ենք աշխատում, որ մենք աղջիկ ջան, օրվա բոլոր ժամերին եկեք, մենք չենք աշխատում, բայ ղեկավար կա հիմա, ամեկ իրա գրպանի համար է, հենա բողոքին ջրերն առան ընկան ժողովրդի հետևից։ Հոսանքի։ Հա, բայ հենեմ մենք ոչ ենք չունեմ փախնեմ ջուր առնեն ընկան հետևից։ Ղեկավարներ ոչ մեկ են մեր ժողովրդի համար չեն մտածում։ Բյուջեն, իրանց բյուջեն, հարուստ է, ժողովրդի բյուջեն քյասի բացած է։ Շատ վատ ղեկավարներ են ու սխալ են անում, որ մեզ այդքան մենք ոչ մի եկամուտ չենք ստանում։ Տեսակ ինչքան բողոք էր գնում այդ փաստաթղթավորման համար, դա անհնար բան է, չի աշխատի, ավելի շատ դուրս եկողներ կլինեն բիզնեսից, այն միջին մանր բիզնեսները, եթե մնան դրա այդ օրենքի տակ, անպայման դուրս կգան, մենք այդքան գործ չենք անում, որ 5% կարողանանք տանք, չգիտենք ոնց կլինի։ Բոլորը կթողնեն, չեն կարող աշխատել, որովհետև անհնար է, էլի հնարավոր չէ, այս վիճակով չեն կարողանում, պրոստո որ երեք ամիսների ընթացքում աշխատանքը որ չի լինում, օգոստոսին մի քիչ առևտուրը լինում է, այդ հույսով սպասում ենք, որ կարողանանք այդ կորուս տված տեղերը օգոստոսին հանենք։ Մենք այդքան գործօրում չենք էլ անում, որ ասենք դրա 5%-ը տանք, ով կա Հայաստանում, մի քանի տուրիստ են եկե շարժկա, բայց դրանք առնող էլ չեն։ Այս կառավարությունը, այս պետությունը ժողովրդին ոչինչ չի տալիս եւ վերցնում է գումար, ընդհանրապես տոնավաճառ ասած բառը խանութի հետ չի կարելի համեմատել։ Հարկային մտածենք, հարկ չունեմ, մենք պետության ինչ-որ մի տեղ հարկը տալիս ենք, բայց ինչ շրջանառության համար, մեզ ինչ է տալիս կառավարությունը, կարող եք ասել, ոչ մի հարցով ժողովրդին այս բնակավարի ոլորտի աշխատողին ոչ մի հարցով չի օգնում, ճանապարհածախս տալիս ենք, հյուրանոց տալիս ենք, քաշի փողը տալիս ենք, տեղի փողը տալիս ենք, բայց ոչինչ չենք ստանում իրանցից, մեզ իրանք օժանդակել փողը, դեռ մի բաներ մեզանից պահանջում են պահել, ինչի համար, իսկ ո՞վ է մեզ փաստաթուղթ տալու, կարող եք ասել։ Այդ իմ հարցին ով կարող է մեզ պատասխան տա, մենք մեր ծախսերով ամեն ինչով գնում ենք Թուրքիա, Թուրքը պետք է ինձ փող դոկումենտը, թե բերողը, թող իրանք ընտրեն, ինչ են ժողովրդի վրա մեղքը բարդում, կարելի է իմանալ, եթե մենք բերում ենք, հասցնում ենք ապրանք, իրանք շատ լավ գիտեն մենք ու միջոցով ենք բերում, ինչին մեզանից ուզում իմանալ, թե ով է բերողը, թող գնան իրանք այդ մարդկանց հետ իրանց հարցերը լուծեն, այսինքն իրանք նստած փափուկ տեղները ուզում են մեր միջոցով մենք թշնամի դառնանք բերողների հետ, թող իրանք իրանց հարկերը վերցնեն, մեր հետ գործ չունենան, իսկ ինչ մնա 5%-ին դրան էլ եմ դեմ, շատ դեմ եմ։ Բոլորը բանկերի տակ են, ազի ջան, շուկայից մտնում եք, բոլորը սեղ բաժինները, բոլոր դատարկությունը, ավելի կթողենք, ուղղակի կախված են բանկերից, դրա համար մենք չենք իմանում երբ չկա, 50%-ը փակել են արդեն, 50%-ը թող կառավարությունը մտածի, որ ժողովուրդը ապրի, ոչ թե մենակ իրանք ապրեն, մեր հաշվին բյուջե են լցնում, մեր հաշվին ամեն ինչ են լցնում, բայց ժողովրդին ոչինչ չեն տալիս։ Եթե փաստաթղթավորումով լինի ահագին խնդիրներ ալնելու, իսկ դրա փոխարեն հարկը բարձրացնեն, մեր գլխին հա, որ ավելի կբարձրացնեն, չէ՞, եթե թղթաբանությունը չի լինում, ավելի են բարձրացնում, չէ՞, ես ասեմ, ահա, ավելի վատ։ Ես ինձ եմ հասկանում, գնալով ես գործը լավ էլ գիտի կառավարությունը նստել է, կոպիտ կարելի ասել դաժե պարկել է, ասին ոնց ուզում եք էտի մեկնաբանը կրճատեք կամ մի կրճատեք, բայց մեր մասին ոչ մի բանով չեն հոգում, գնալով կյանքը վատանում է, ինչեն ենք հետևներից, փողանակ ինչ ասնեն, թեթև ասնեն մեր հոգսերը, մեր խնդիրների մասին մտածեն, այդ մաքս դնողների վրա գնան խոսան ասեն, ի՞նչ է մաքսերը բարձրացնում եք, վերելու քաշի փողը մեկ $4, մեկ $3, $2, այդ խաղերի վրա թող խոսանք, գան մի հատ մեր հալու հարակյատը տենան, նորը ստայնան որոշեն ճիշտ են անում, գին են բարձրացնում, այն Շահաբասը ոնց էր արել, հակել էր մի հատ քյասի բիշորը, գնացել իր ժողովրդին տենար ոնց են ապրում, իրա մասին ոնց է խոսում, թող մի հատ տենց վարվեն իրենք քաղաքակիր ձևով, չեմ ասում
18 թվի նման, այսին որ թվերի նման, 1500 թվերի նման, ինչ որ էտրա նման քելնեն քայլեն թողնած, շրջեն իրենց տեսուչներին ուղարկեն, տեսնեն մենք օրերով որստեղ գործ ենք անում, ինչով ենք յոլա գնում, այդ վարկերը, տոկոսները ո՞նց ենք տալու, արդեն կամաս-կամաս պիտի մեր ունեցածը ծախենք, որ հետո դրանց տոլ չգիտենք ինչ պետք է լինի։ Էսի գալիս է նա, որ դի երկիրը լքենք հեռանանք ամեն մեկ, ասու ինչ կասի դրան։ Ինչքան պիտի վճարեք այդ 5%-ով հանդերձ։ Դե ես մանրամասը չեմ կարող ասեմ, այդ հաշվապահությունը, որ մեր հիմնարկն անում, մեր հաշվապահությունն են անում, նրանք կարան ասենք կոնկրետ, ասենք ես մի 300,000 ամիս ասենք թե եկամ առևտուր եմ անում, ասենք թե, բայց չեմ անում էլ էդի։ Ես մի հաստատ տակ տված, այսպես ասած, յոլա եմ գնում ի ձևի։ Հալի ես որոշ բարդ խնդիրներ ընտանեկան լուծել եմ, պրծել եմ, բայց ջայլներն ինչ պետք է անեմ։ Այսպես նստած ենք, չգիտենք, հետո ինչ կլինի։ Հիմա տեսեք շուկայի վիճակը, ահավոր վիճակի մեջ ենք։ Ամբողջ օրը ժողովուրդը կանգնած, հարկերի տակ, վիճակը շատ վատ է։ Ժողովրդի ձեռքին էլ փող չկա, գումար չկա, գալիս էլ, որը որ 10,000 դրամանոց ճալվարը խնդրում են 5,000-ով, ասում են քո գործ չկա։ Ամբողջ օրը այսպես նստած վիճակի մեջ ենք։ Հիմա չգիտենք մեր վիճակը ոնց կլինի։ Ամիսը կարող է մարդ կա 50,000 դրամի առևտուր չի անում։ Պլյուս տեղի փողերը, այսինքն օգուտ չկա, մինուս է։ 50%-ը։ Պատկերացրեք, որ այդպես է։ Էլ բացատրություն չկա դրան։ Փաստաթղթավորել է, որովհետև մենք չունենք գրած բան, որովհետև առևտուր չենք անում։ Սփտա չենք անում օրերով։ Դուք իրերը չրթեք։ Հասիկը մինուս է մեզ մոտ ամեն ինչ։ Ինչ են կորդորում։ Ամեն ինչ պետք է իջացնել։ Ի օգուտ մեզ, ոչ թե ի օգուտ պետությանը։ Ժողովրդին գոնե կարանա, ժողովուրդը ինչ-որ մի բան։ Պետությունն էլ լավ գիտի ինչա կատարվում։ Մեր ասելով չէ։ Իրանք լավ տեսնում են։ Երևի չեն հասկացել, որ ամեն ինչ հասկանային, այս վիճակով չէին կլինի։ Հաստատ չեն հասկանում։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այսօր 60 միլիոն դրամով տուգանեցեցին այն հիմնավորմամբ, որ ընկերությունը խախտել է էլեկտրական ցանցին սպառողներին միացնելու սահմանված կարգը։ Չնայած կնքված պայմանագրերին, ռուսաստանյան ընկերությունը ոչ միայն տևական ժամանակ սպառողներին չի միացրել այլ ցանցին, Հələվ այս մարտի 31-ին ընկերության գլխավոր տնօրեն Եվգենի Բիբինը հրաման է արձակել, ըստ որի այդ պահից սկսած նոր սպառողները միացվելու են այլ ցանցին միայն այն բանից հետո, երբ սահմանված միացման վճարից բացի վճարեն նաև այդ նպատակով ընկերության կատարած բոլոր աշխատանքների ծախսերի դիմաց, պայմանով, որ հետագա 5 տարիներին հետը փոխադուցելու է այդ գումարը մատակարարված էլեկտրաէներգիայի տեսքով։ Հանձնաժողովի նիստում Բիբինը իր որոշումը հիմնավորեց ընկերության ծանր ֆինանսական վիճակով, հավելեց, հունիսի 23-ին այդ հրամանը չեղարկվել է։ Լավ է դա, թե վատ, սպառողների համար իհարկե վատ է, բայց որպեսզի ընդհանուր առմամբ էլ ցանցին միացնելու գործընթացը չկանգնեցնենք, ցանկանում եմ ասել նաև, որ միացման բոլոր հայտերը ընդունվում էին և բոլոր հայտերը մշակվում էին ու արվում էր նախագծային աշխատանք։ Եթե դուք ինքներդ պիտի որոշեք, որն է ճիշտը, որն է սխալը, ապա այս հանձնաժողովը պիտի չեք դարձ առաջում։ Գնացեք ինքներդ ձեզ համար հրաման տվեք, աշխատեք, մեր կարգերը դերեք մի կողմ, մեր Հայաստանի ծառայությունները դերեք մի կողմ, դե ճիշտ ու սխալով աշխատեք։ Ինչպես նախորդ 10 տուգանքների դեպքում այս պարագայում էլ հանձնաժողովը միաձայն գտավ, որ հեծը ապօրինի քայլ է կատարել։ Վիգեն Արաբյանը Ազատությանը պատմեց, որ իրենց բազմաբնակարան շենքը ավելի քան 4 տարի պատրաստ է, սակայն առ այսօր այն չի միացվել այլ ցանցին։ Բազմից դիմել ենք 2010-ի նոյեմբերին շենքը ստացել է իր ավարտական ակտը, որից հետո մի քանի անգամներ անձամբ, մի քանի անգամներ բանավոր եւ մի քանի անգամներ գրավոր դիմումներ ենք ներգրավել։ Եվ ոչ մեկին ոչ մի տեսակ պատասխան չենք ստացել, ոչ գրավոր, ոչ բանավոր։ Ստոպի մոչ ես կսկսես բայց։ Այսօր էլ հեցի ղեկավարը չպատասխանեց լրագրողների հարցերին։ Ընկերության խոսնակ Նատալիա Սարջանյանը հայտարարեց, այս պայդրությամբ հեցը չի վաճառվել, այդ նպատակով բանակցություններ չեն ընթանում, Բիբինը հանդիսանում է գլխավոր տնօրեն, եւ այս պահին հեցը մտադիր չէ սննկացման գործընթաց սկսել։ Իսկ աուդիտը երբ է սկսվելու, կա տեղեկություն։ Աուդիտի սկսվելու հետ կապված մեկ անգամ եւս ասում եմ, որ ներկայիս դրությամբ տեխնիկական առաջադրանքի վրա են աշխատում, ինչպես գիտեք, ՀՀ կառավարությունը եւ Ինտերրաո ԵՍ-ը,
տեխնիկական առաջադրանք կազմելուց հետո արդեն կհայտարարվի մրցույթ, մրցույթի արդյունքում կորոշվի այն ընկերությունը, որը անցկացնելու է աուդիտը, այս պահին ժամկետների մասին որևէ բան չի ասել։ Աուդիտի ժամկետները կարող եք ասել մոտավորապես, երբ որ որոշվեց, որ սկսվելու է, մոտավորապես ինչքան։ Աուդիտի ժամկետները նշվել են 3-ից 6 ամիս։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությանը տուգանեց 60 միլիոն դրամով սպառման համակարգերը ցանցին միացման սահմանված կարգի խախտումների համար։ Каждому из заявителей мы направили соответственно письмо с просьбой рассмотреть вопрос, я подчеркиваю, с просьбой рассмотреть вопрос, кто соглашался, с тем работали. Кто не соглашался, мы искали варианты. Հանձնաժողովի նիստի օրակարգում ընդգրկված էր 21 հարց, որից 18-ը վերաբերում էր հեցին։ Եվգենի Բիբինը առաջարկում է օրակարգի երկրորդ եւ երրորդ հարցերը, որոնք վերաբերում է հեցի կորուստների հաշվարկմանը, քննարկել մեկ հարցի ներքո։ Свою позицию в отношении вопроса номер 2 мы подробно изложили письмом в ваш адрес 18-го числа. Нам действительно непонятно, почему сегодня или непонятны мотивы изменения фактического порядка, который есть на сегодняшний день. В любом случае, с функцией передачи расчета потери нашего товара иным лицом, мы не согласны. Эти ղեկավարի բոլոր առաջարկություններն ու առարկությունները մերժվեցին. Եթե դուք ինքներդ որոշեք, որ նա ճիշտ է, որ նա սխալը, ապա այս ազդաժողովի չեք տարբես առաջարկում։ Եվգենի Բիբինը լքեց նիստերի դահլիճը, չպատասխանելով լրագրողների հարցերին։ Հեցի թույլ տված խախտումների վերաբերյալ Ռոբերտ Նազարյանի գլխավորած կառույցը ստացել էր 18 վարչական վարույթ, որից 4-ը կարգավորվել էր մինչ այսօրվա նիստը։ Եվս 3 հարց էլ հանվեց նիստի ընթացքում։ Հակառակ դեպքում տուգանքը կկազմեր ոչ թե 60, այլ 75 միլիոն դրամ։ Բոլոր տարիներին պարբերաբար տուգանել ենք, բայց ողքների քանակը նման ուրեմն մեծ չի եղել։ Բիբինին հարցեր չկարողանալով տալ լրագրողները հարցերն ուղեցին նրա խոսնակ Նատալիա Սարջանյանին։ Հարցերն կա, որ Սամել Կարապետյանն է պատրաստ գնել այն։ 5-րդ անգամ նույն հարցն եք տալիս, 5-րդ անգամ պատասխանում եմ չկան։ Գյումրեցի ակտիվիստներն իշխանություններին մինչև հուլիսի 7-ը վերջնաժամկետ էին ներկայացրել։ Իրենցից մեկին, Կարեն Պետրոսյանին, առաջադրված խուլիգանության մեղադրանքով հարուցված քերյական գործը կարչելու պահանջով։ Հակառակ դեպքում ակտիվիստները սպառնում էին դիմել անդնազանդության կտրուկ քայլերի։ Իշխանությունները գործը չեն կարճել եւ ակտիվիստները նոր հայտարարություն տարածեցին, երկարացնելով իշխանություններին տրված ժամանակը, մինչեւ հուլիսի 14-ը։ Նստածուցի մասնակից գյումրեցի ակտիվիստ Կարեն Ավագյանն ասում է. ժամկետը երկարացել են լսելով Շիրակի թեմի առաջնորդի հորդորը։ Հայտարարության մեջ մենք մի քիչ երկարացնում ենք ժամկետը, կապված որոշ մարդկանց նաեւ Սրբազանի միջնորդության հետ, որ մի քիչ ավելի ժամանակ տանք իրավապահ մարմիններին դարձելու իրենց կադարած քայլերը, բայց այնուամենայնիվ մեզ համար սա մնում է սադրանք, որը կիրառվում է երիտասարդ գիտնականի ակտիվիստի ներդրումով լրացնելու համար մարդկանց բողոքի ցայնը։ Մեկ այլ ակտիվիստ Արմեն Ներսիսյանից հետաքրքրվեցի, թե ինչ փոխվեց, որ ակտիվիստները մտադրությունը փոխեցին ու կրկին ժամանակ տվեցին իշխանություններին։ Արդյոք եղել է սպառնալի կամ վախեցել են գործնական քայլեր ձեռնարկելուց։ Այս հայտարարությունը նույնպես պայքարի դրամաբանության մեջ է մտնում։ Մեկ շաբաթ գոնե խումբը ցույց տվեց, որ մեկ շաբաթ նստածույց իրականացնելիս տարբեր ճնշումներից ոչ մեկից ոչ վախեցել ենք եւ բավականին գիտակցված քայլերով ենք մենք առաջ գնացել։ Հետեւաբար ճնշման դրամաբանություն հետ քայլ, նահանջը, այլն այս ամենը չի տեղավորվում գոնե մեր մակարդակում, մեր ձեռագրերում։ Էլեկտրոէներգիայի թանկացման դեմ բողոքի ակցիաների առաջին իսկ օրից Գյումրին բավականին ակտիվ էր, սակայն այժմ այստեղ пассивություն է նկատվում։ Արդյոք շարժումը մարեց, հարցրեցինք Ներսիսյանին։ Լուսը վառել է ու պետք է վառեմ։ Վառեմ, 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 վառեմ։
Մարել վարվելու խնդիր չկա, դուք գիտեք որ շարժում է ինքնաբուխեր, խմբային նորակարգ այլևս գոյություն չունի։ Ամեն մեկը սեփական անհատական մակարդակով է արտահայտում իր վերաբերմունքը Երևանում գնացող պրոցեսների վերաբերյալ։ Այնպես որ այս պահին ուղղակի խմբային նորակարգ չկա։ Թեև Վանաձորում հոսանքի թանկացման դեմ բողոքի ցույցերը մարեցին, երբ ոչ թալանի նախաձեռնության անդամները Բաղրամյան պողոտայից տեղափոխվեցին Ազատության հրապարակ, ակտիվիստ Արտաշես Սերգոյանն ասում է, Վանաձորում պայքարը չի մարել։ Այսօր մենք չենք տեսնում հրապարակում այդ 600 հոգի մարդ կամ 400 հոգի մարդ, բայց մենք ամեն առավոտ կարող արթնանանք ու տեսնենք Վանաձորի կենտրոնական փողոցներում մարդիկ գիշերը հավանաբար ինչ-որ գրառումներ են արել, իրենց պայքարի ձայնն են բարձրացրել։ Թեև Վանաձորի հրապարակում այլևս չեն հավաքվում, Արտաշեսը նշում է, որ իրակնկալիքները մասամբ արդարացան։ Մեծ ցանկություն ուներ, որպեսի Վանաձորում իրենց իրավունքների համար փողոց դուրս գալու մշակույթ ձևավորվեր։ Հավաքվեցին 400 հոգի մարդ, ովքեր մինչև այդ չէին եկել, ու ես կարծում եմ, որ իրենք պատրաստ կեղնեն հաջորդ դեպքի ժամանակ նույնիսկ դուրս գան հրապարակ ու իրենց ձայնը բարձրացնեն։ Սա առաջի ակնկալիքներ, երկրորդն էլ ես ակնկալում եմ, որ այդ մարդիկ նաև պատրաստ կեղնեն գնան Երևան, միանան այն խմբին, որը որ Երևանում էր։ 29-ամյա ակտիվիստը, ով որ է շարունակ Վանաձորում մասնակցել է բողոքի ցույցերին, վստահ է, էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարը շարունակվում է նաև Երևանում։ Ես կարծում եմ, հիմա իրանք ուղղակի երկու հաղթակով է պայքարը։ Մեկը փողոցում, ովքեր մնացին Բաղրամյանում, այն մյուսը, ովքեր գնացին Ազատության հրապարակ ու աուդիտը ողջունում էին, կարող են ուղղակի ներգրավեն աուդիտի մեջ ու այդ ուղղությամբ պայքարեն։ Այսինքն ես դրան որպես բաժանում չեմ նայում, այլ դրանք ուղղակի նայում եմ, որ երկու հարթակի մեջ են իրանք արդեն պայքարում։ Արտաշեսն աշխատում է խաղաղության երկխոսություն կազմակերպությունում, ցույցի օրերին աշխատանքին զուգահեռ հասցնում է նաև մասնակցել հոսանքի թանկացման դեմ քննարկումներին, իրազեկման աշխատանքներին, ապա նաև ամեն երեկո մինչև կեսգիշեր տեղի ունեցող բողոքի ցույցերին։ Այսօր էլ պատրաստ է Վանաձորում ցույց լինելու դեպքում փողոց դուրս գալ, ասում է, իրենց պահանջները դեռ չեն բավարարվել։ Տարիների ընթացքում նման խոստումներ եղել են, չեն կատարվել։ Այո, հիշեցնում եմ եւ պահանջում։ Հիշում եւ պահանջում եմ։ Նպատակներից մեկը նաեւ որ կառավարությունը հասկանա, որ նաերիցիները եղել են միասնական իրենց նպատակներին հասնելու պայքարում կանգնած եւ միասնական են։ Անկախ նրանից շաբաթը մեկը դուրս գան երթի հանրահավաքի, թե 15 օրը մեկ։ Երկրորդը կան կասկածներ, որ կառավարության 10 խոստումը մինչև հուլիսի 15-ը պարկեր մարելու հետ կապված, մինչև այսօր ոչինչ չի կատարվել։ Իսկ հուլիսի 15-ը արդեն մոտենում է։ Նայրիտը եղել է աշխատունակ, ճիշտ է, մաշվածությունով, եւ այսօր էլ գտնում է աշխատունակ վիճակում, որոշակի ներդրումներ անելուց հետո։ Այս հարցը նույնպես շատ է անհանգստացնում նայրիցիներին։ Այս հավաքվելու պատճառներից մեկը նայրիտի պահպանման եւ հետագայում վերագործարկման։ Մենք չենք մոռացել, կոլեկտիվը համախմբված է եւ միջև վերջ կանելու է պայքարի իր նպատակներին հասնելու հարցում։ Արդեն ժողովրդի երիտասարդությունը, հատկապես դեմ եմ շարժման երիտասարդությունը թանգացման հետ կապված, էլեկտրոէներգիա ցույց տվեց պայքարի ճիշտ ուղին։ Այսինքն նայրիտի բազմահար անոց կոլեկտիվը միանալու է միանշանակ թանգացման դեմ եմ շարժման երիտասարդությանը, եթե նայրիցիների հարցը չլուծվեց։ Սա հիմնականում համակարգող խումբը չի որոշել, սա որոշել են իսկապես նայրիցները, աշխատակիցները ամբողջությամբ, որտեղ զանգեր են ստացել համակարգող խումբը։ Զանգեր է ստացել, նաև Facebook-ում, երևի ծանոթ եք Facebook-ում, ասենք գրել են, բոլոր անհանգստացել են, բողոքել են, որ մինչ այսօր ինչի ընդհանրապես ոչ մի գումար չի փոխանցվել։ Իսկ գումար բնականաբար, եթե հսկայական գումարը, պետք է գոնե մաս-մաս փոխանցվեր։ Որտեղ փորձնեցել ենք այսպես մի քանի ամսվա, մեկ տարվա, որ ասենք փոխանցել են, մի քանի օրերի ընթացքում է դա արվել, իսկ մինչ օրս բացարձակ չի փոխանցվել։ Բնականաբար նայրիցները անհանգիստ են, ինչ խոսք։ Արդեն խոսք կա, որ եթե ամբողջությամբ արված չլինի, մենք 16-ին հավաքվում ենք, որտեղ մտավախություններ կա, որ ու չգիտեմ, ընդհանուր ամեն ինչ որ տեսնում եք, ինչ է կատարվում, ինչ խոստումներ են տրվում ու չի արվում, ուզում ենք հավատալ իհարկե, ուզում ենք իսկապես հավատալ, բայց փորձը ցույց է տալի, որ շատ-շատ խոստումներ մնում են այդպես օդից կախված։
ցանկալիա դա դրանց մեջ չգրանցվի։ Այդ դրանց տվին։ Ուլիսի 3-ից հատուկ քնչական ծառայությունում քննվող գործով մեղադրյալներ կամ կասկածյալներ այս պահին չկան։ Ազատությանը տեղեկացրեց ծառայության մամուլի խոսնակ Միքայել Ահարոնյանը։ Ոչ մենք քրեական գործներ ուշարուսվում, նաև որ քրեական գործի շրջանակներ որպես մեղադրյալ կամ կասկածյալ չեն ներգրաված ոստիկանության աշխատակիցները, դա միանշանակ ես որակում եմ, որպես հատուկ քնչական ծառայության գլխավոր դատախազի կողմից նաև ուղակի հովանավորչություն քաղաքացիների նկատմամբ բռնություններ կատարած ոստիկանության աշխատակիցների նկատմամբ։ Ոստիկանության հասարակայնության հետ կապերի եւ լրատվության վարչության պետ Աշոտ Ահարոնյանի խոսքով ներքին անվտանգության վարչությունում 16 օր առաջ սկսած ծառայողական քննությունը դեռ ընթացքի մեջ է։ Ուսումնասիրության առարկան մասնավորապես լրագրողների նկատմամբ էլեկտրաէներգիայի դեմ բողոքի ցույցը ցրող ոստիկանների գործողություններն են։ Փոխարեն Ահարոնյանի խոսքով արդեն սկսել են փոխհատուցել հունիսի 23-ին ոստիկանների կոտրած արգրավված լրագրողների գույքը։ Իլուրի թղթակից Հակոբ Կարապետյանը հունիսի 26-ին հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել ոստիկանության կենտրոնի բաժնում։ Երեկ կանչվել է ներքին անվտանգության վարչություն, վարչության պետի տեղակալ Հարությունյանը լրագրողի խոսքով ասել է, պատրաստ են փոխհատուցել վնասը, հիշողության քարտը, բայց պայմանով։ Պարզվեց, որ դրա դիմաց ես պետք է հրաժարվեմ իմ բողոքից, բնականաբար այդ պայմանը իմ համար ընդունելի չէ։ Հակոբ Կարապետյանն ազատության հրապարակում նկարել էր, ինչպես է փոխ ոստիկանապետ ոստիկանության զորքերի հրամանատար Լևոն Երանոսյանը կոտրում առաջին ԵՄ-ի տեսախցիկը։ Պատմում է, որ արդեն մոտենում է հյուսիսային պողոտային, երբ մի խումբ ոստիկաններ հասել են հետևից և տարել հետ օպերա ոստիկանապետի երկու տեղակալների Հունան Պողոսյանի և Լևոն Երանոսյանի մոտ։ Պողոսյանը լրագրողի խոսքով հրամայել է վերցնել լուսանկարչական ապարատը, հիշողության քարտը մեջը չի եղել, խուզարկել են գրպանից գտել։ Պողոսյանը տեսնելով հայտարարել է. «Կգաս մաքուր չիպը հետ կստանաս»։ Ոստիկանություն երեկվայից հետո Հակոբը մտավախություն ունի, որ գործն ուզում են կոչել։ Ներքին անվտանգության վարչությունում ոստիկանության ինձ փորձում էին իմանալ նաև այլ ոստիկանների անուններ, որոնք ըստ ինձ խախտել են հանցանք են գործել։ Ես այն դեպքում, երբ որ ես իմ դիմումի մեջ հստակ նշել էի Հունան Պողոսյան և Լևոն Երանոսյան, բացի այն, որ չգիտեի, նաև նրանք չէին հրաման տվող։ Հունիսի 23-ի դեպքերին միջազգային հանրությունն արձագանքեց անմիջապես։ Ժամեր անց արդեն ցուցարարների և լրագրողների հանդեպ ուժի կիրառմամբ մտահոգ կոչ արեցին հետաքննել ոստիկանության գործողությունները։ Իշխանությունները ականջալուր չլինելով վնասում են ցավոք մեր երկրի վարկանիշին, այդ վարկանիշը արտացոլվում է ուրեմն տարեկան զեկույցներում միջազգային կազմակերպությունների և դրանից հետո իշխանությունները ինչ որ դժգոհություններ են հայտնում, թե բա գիտեք, մեզանում այնուամենայնիվ խոսքի ազատություն կա, բայց միջազգային կազմակերպությունները որոշել են այսպես։ 3-3-օյան ազատության հրապարակում հացադուլի նստած 4 երիտասարդները պնդում են, ոստիկանությունը հետապնդում է իրենց։ Գալիս են, հրավիրում են ոստիկանության բաժին, ինչ որ նոր զանգեցի ինտերնետիկից, հարցին ինչ որ ոստիկանության բաժին են հրավիրում, անպայման թող ներկայանա, ընկերներիս էլ են ոնց որ ինչ որ ես ինչ են գցում մեջները չգիտեմ։ Հա, փորձում են վախեցնել, բա ձեր երեխաներին կանչեք տուն եւ այլն եւ այլն։ Ես էլ չեմ խուսափում ոչ մի բան, ութով ոչ անես ոստիկան չլինի, որ մտածի նենց անի, որ ժողովուրդը ստեղից ծրվի կամ հացադուլ չհայտարարեն ջայել տղեկը կամ եւ այլն եւ այլն։ Հացադուլի նստած երիտասարդները Բաղրամյան փողոտայում 14 օր տևած շուրջօրյա նստածույցի ակտիվ մասնակիցներից են, ընկերներ են, 3-ը 19 տարեկան, իսկ 4-րդն այսօր տոնում է իր 18-րդ տարեդարձը։ Մեն բոլորը միանան իմ ծննդյան օրով, թեկուս թե վաղը, ով ինչքան ազատ ժամանակ ունի, թող կես ժամ, մի ժամ, երկու ժամ, թող տրամադրի հավաքին, թող հասկանան, որ ես բոլորը բոլորիս համար արվում, էլի ոչ միայն մեր, այլ բոլորիս։ Երիտասարդների կողքին արդեն երկրորդ օրը հացադուլն է շարունակում նաև էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարը համակարգող խմբի անդամ Դավիթ Սանասարյանը։ Ազատության հրապարակում հրավիրված հանրահավաքից 1 օր առաջ դժվարանում է ասել, թե ինչ արդյունք կտա իր այս քայլը։ Ակնկալում եմ, որ վաղը քաղաքացիները կլինեն այստեղ,
իներ չեն մնա, կմասնակցեն որոշումների կայացմանը եւ բոլորս միասին մեկ քայլ առաջ մեր ակցիանք իրականացնենք։ Ցուցարարները եւս չեն շտապում կանխատեսումներ անել։ Հասարակության որոշակի անտարբերություն են նկատում, բայց խոստանում են պայքարել մինչև վերջ։ Ես չեմ ուզում, որ ընդհանուրը լինեն։ Ես չեմ ուզում ոստիկանությունը ընդհարվի քաղաքացիների հետ կամ քաղաքացիները ընդհարվեն ոստիկանների հետ։ Ոչ ոստիկանն է մեղավոր այստեղ, ոչ քաղաքացին։ Քաղաքացին իր պարզ պահանջն է դրել, ոստիկանն էլ իր հրամանն է կատարում։ Այստեղ մի մեղավոր եմ ես տեսնում, գործող իշխանությունը, ուրիշ ոչ մի բան։ Տարաձայնություն որևէ մեկի հետ չկա։ Շարժման հարթակը բաց է յուրաքանչյուրի համար, հայտարարում է Սանասարյանը եւ վաղվա հանրահավաքին ազատության հրապարակ հրավիրում ոչ թալանին նախաձեռնության անդամներին։ Խնդիրն է կարևոր ոչ թե մեր անձնական փոխհարաբերությունները, ես ինքս որովհետեւ մեկի հետ խնդիր չունեմ, բայց եթե մեկը մյուսի հետ խնդիր ունի, դա պետք է երկրորդվի, դա պետք է տեղափոխվի այս հրապարակներից դուրս, բայց այս հրապարակում մենք պետք է բոլորս միասին ենք։ Ոչ թալանին նախաձեռնության անդամները հայտարարում են, վաղվա հանրահավաքին նախաձեռնությունը չի մասնակցի։ Ոչ թալանին անդամների ցանկացած մարդը ազատ է ու կարող է վաղը գտնվել, շատ հնարավոր է ես էլ լինեմ, բայց որպես այդպիսի ոչ թալանին քաղաքացիական նախաձեռնությունը այնտեղ չի լինելու։ Այնտեղ կլինեն ովքեր էլ որ կլինեն մեր նախաձեռնությունից, կլինեն որպես քաղաքացին։ Հանրահավաքի փոխարեն ոչ թալանին արդեն հայտարարել է, հուլիսի 14-ին երթով կշարժվեն գլխավոր դատախազություն եւ կպահանջեն պատժել այն ոստիկաններին, ովքեր հունիսի 23-ին եւ դրան հաջորդող դեպքերի ժամանակ բռնի ուժ են կիրառել էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ պայքարող քաղաքացիների նկատմամբ։